Փաշինյանին հեռացնելու ճանապարհը արդյոք միայն ընտրություններն են, թե այլ ճանապարհներ եւս կան։ Ես կարծում եմ ձեր հարցը հռետորական է, որովհետև արդեն բոլորը գիտեք, գոնե դուք գիտեք, որ մենք այդ impeachment-ին սատարում ենք կողմը։ Բայց ես լուրջ ձեր գլխավորածին մեղադրում են։ Անվստահության գործընթացը լուրջ տապալում եք impeachment-ին։ Ներողություն, բայց դուք սահմանադրության մեջ գրված հոդվածի անլուրջությամբ եք վերաբերվում։ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ շատ հստակ գրված է, թե ինչպես կարելի է անվստահություն հայտնել գործող վարչապետին։ Պարոն Սարգսյան, եթե Հայաստան դաշինքի մենք ինչ իրավունքով ենք էլ դա անլրջացնում։ Այսինքն 21 թվականի ընտրություններին գնալը շատ լուրջ է, որ հաղթելու ենք, իսկ impeachment անելը անլուրջ է։ Քպականների հետ աշխատանք տարվել է։ Ես ձեզ խնդրում եմ, որտեղ դուք ուղղակի պարտավոր եք էլ այդ քաղաքական process-ների մասին դետալ առ դետալ իմանալ։ Ես ձեզ խնդրում եմ, հանդիպեք նախաձեռնողների հետ եւ մանրամասն ձեզ կբացատրեն, թե որ փուլում են իրանք հարմար գտնում քպականների հետ բացատրական աշխատանք վարելուն։ Երբ են իրենք ենթադրում այդ փաստաթուղթը մուտքագրելու ազգային ժողով, որպեսզի ներառվի դա օրակարգի մեջ եւ ընդհանրապես process-ը ինչպես են իրենք պատկերացնում։ Մարուկյանի տեխնացիոնը մերժում եք դուք եք առաջ։ Պատճառը շատ պարզ է եւ եթե ձեզ թվում է, որ ես արդեն 7 տարի հայտարարում եմ, որ մենք իշխանություն չենք ուզում, դրանով ինքներս մեզ ավելի օգուտ ենք տալիս, ոչ, վնաս ենք տալիս, պարզ չէ, որ ցանկացած միջոցառման, ցանկացած ընտրական process-ի մարդկանց մեծ մասը գնում է դեպի այն ուղղությունը, որտեղից կարելի է շահ ունենալ, այսինքն որտեղ կարելի է ներառվել։ Մի շատ պարզ պատճառով ենք դա ասում, որովհետև մենք ի տարբերություն շատերի գիտակցում ենք, որ եթե մենք տեխնացու առաջադրենք, ապա հակադրությունը ոչ միայն ԿՊ-ի կողմից է լինելու, շատ պարզ է, չէ՞։ Ավելի մեծ հակադրություն է։ Մենք փորձում ենք գնալ ավելի քիչ դիմադրության հանդիպելու ճանապարհով, որպեսզի հնարավորինս շուտ կարողանանք Հայաստանում իշխանափոխ։ Իսկ Հայաստան դաշինքի առաջադրած տեխնացուի մասով դիմադրություն չի լինի։ Ես չգիտեմ, չէ։ Օրինակ, եթե Քոչարյանին առաջադրեն կամ Քոչարյանի որդուն կամ իրենց մերձավոր շրջապատից որևէ մեկին, պատիվ ունեմ խմբակցությունը կմիանա եւ նորմալ կընդունի այս տեխնացին։ Լուրերին լավ չես հետևում, որովհետեւ պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը այդ մասին հայտարարություն արել եւ շատ պատասխան քննարկել։ Այդ մասով ոչ։ Հակադրություն կառաջանա, եթե Քոչարյանի թիմակիցները ձեր Ոչ ես այդ հարցին պատասխանեցի։ Հայկ Մանուկյանյան կանգնած է, խնդրեք թող իբր։ Պարոն նախագահ, ամեն դեպքում 2018 թվականին, ինչպես 2018-ին, այնպես էլ